Երևանում Արաբական Միացյալ Էմիրությունների դեսպանությունը զոհաբերության տոնի արդիվ նախաձեռնել էր բարեգործական ծրագիր, որի շրջանակում մայրաքաղաք Երևանում և Հայաստանի բոլոր մարզերում մատաղի միս բաժանվեց ավելի քան 1000 անապահով ընտանիքի։ Ծրագիրն իրականացվում է Էմիրատական Կարմիր Մահիկ կազմակերպության հովանավորությամբ։ Վերանշյալ բարեգործական նախաձեռնության շրջանակում գարան միս բաժանվեց Լոռու մարզի շուրջ 70 ընտանիքի։ Մսի բաշխման արարողությունը տեղի ունեցավ Ավետիկ Իսահակյանի անվան թիվ 2 հիմնական դպրոցում։ Էմիրությունները նախագիծն իրականացնում է աշխարի տարբեր երկրներում, այդ թվում Հայաստանում։ Այն արտացոլում է Էմիրությունների մարդասիրական մոտեցումը և Արաբական Միացյալ Էմիրությունների հիմնադիր Շեյխ Զայեդ բն Սուլթան ալ-Նահյանի կողմից որդեգրված բարության արժեքները, նպատակ ունենալով տարածել սոցիալական համերաշխության ոգին հասարակությունների և ժողովուրդների միջև։ Աշխեն Սուքյասյան, Թղթապանակ։